Չգիտեմ որքանով կստացվի խոսալ այս վիդեոյի ընթացքում, քանի որ այսօր Էջմիածին եմ ասում, Մոսկվա քաղաքի հայ առաքելական եկեղեցու առաջնորդարանից, հետո մեր եկեղեցու թանգարանից տեսանյութ էի նկարում, որպեսզի իմ ֆեյսբուքյան ընկերները, ինչպես նաև ոչ ընկերները նայեն, թե մեր հայ առաքելական եկեղեցին ինչ վիճակում է գտնվում, ինչ թանգարանում ինչ նկարներ կան, ինչ պատմամշակութային ժառանգություն կա, որ որոշակի խլինքազավռներ, կաշխատեմ խոսամ առանց 25 պլյուս, բայց չի լինում, չի ստացվի, վստահ եմ։ Այն կիսաբաց լուսամուտների մեջ որ ասում է, ինքը չէր կարում, ինքը տղամարդ չէր, այս պարագայում առանց քֆուր չի լինում։ Խոսալու եմ ՔՊ-ի հետ, заочно։ Ոմն ցնցոտի լաթի կտոր էլի, ցնցոտի, ում անուն ազգանունն է Նիկոլ Փաշինյան։ Այն պլաստինգեն կասետը ծամած մագնիտոֆոնի պես շարունակում է կրկնել, որ ինքը կամ Գարեգին II-ը իրավունք չունի ղեկավարել իմ եկեղեցին, որ Գարեգին II-ը կաթողիկոս չի։ Այսինքն, ես չեմ ուզում այդ հոգեկան շեղումներ ունեցող ցնցոտի մասին խոսամ, քանի որ այդ մարդը հիվանդ է։ Այդ մարդը ոչ թե հիվանդ է, այլ այդ մարդը մոլեռանդությամբ փորձում է իմ եկեղեցին պղծելով մի մասը սարքի, մեր ժողովրդի մի մասին սարքի կաթոլիկ, մի մասին համոզի, որ մահմեդականություն ընդունեն որպես կրոն։ Մարդը չունի սրբություններ, բարոյական, իրավական ինչ որ չափանիշներ, բայց նոր մի քիչ առաջ նայում եմ տեսանյութ, այս համեստ խոսալուց չխաբնվեք, էլ հեսա կարող է լրփնամ։ Նայում եմ տեսանյութ, որտեղ որը հավաքել է 1200 սրտիկ եւ լայք։ Խոսում է մեկը, ում ես չեմ ճանաչում, ու պարտադիր էլ չի ես ճանաչեմ։ Անես չի ես որ իրեն չեմ ճանաչում, ինքը это публичный личность։ Ինչի՞ց է խոսում։ Խոսում է Գարեգին II-ից եւ խոսում է եկեղեցու բարեփոխումից։ Իր խոսքի մեջ տվյալ անհույս կույս երիտասարդը ասում է. մենք հաղթում ենք, իրանք ասելով ՔՊ-ն հաղթում է, քանի որ իրա ասելով Գարեգին Բ-ն քնից զարթնում է, եկեղեցական կարգալույծ անում։ Գարեգին Բ-ի խոսքը արժեք չունի։ Այդ տղու ասելով, տղա էր, էգ էր, չգիտեմ, էլ դա իմիջիայլոց եկավ մեր նախկին թալանչի աղբերը, բարև Գարիկ։ Այսօր ես համոզվեցի, որ Տիգրան Ավինյանի խոսույթը ճիշտ էր։ Օփել Գևորիկին ղրկին գարաժ։ Օփել Գևորիկն։ Իրան կաթողիկոսն ասեց. տղա ջան, մենք քեզ մի քիչ շատ ենք պաշտոն տվել, շատ ենք երես տվել։ Մեր վեհափառն ասեց. գնա ֆրֆռա։ Նշանակեց մեկ այլ տեր հոր, հայր Ռուբենին նշանակեց թեմի առաջնորդ։ В общем, Օփել Գևորիկը գնացել է կայնակ գարաժ տեղ։ Հետի մեկ։ Հիմա խոսում ենք խոսքի արժեքից։ Մի րոպե։ Այս կիտայսկի սիգարետան վառեմ, Գարեգին ապսնել։ Ես էլ եմ ասում, հիմի ուզում եմ մի կողմ դնեմ ամեն ինչ, ուզում եմ վերլուծեմ։ Հասկանամ, էլի, սենց заочно խոսում եմ մեր հայերի հետ։ Ուզում եմ հասկանամ, երբ որ նիկոլականները խոսում են խոսքի արժեքից, իրանք մարմնի որ մասով են մտածում։ Անենց հետաքրքիր է։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը, մեր անկոտրելի Նիկոլ Փաշինյանը, Զեյթունի բանգեն, որ հնա դառել է պեպելնիցա մեր համար։ Նույն Նիկոլ Փաշինյանն է։ Մի քիչ սևոտեր է, բայց ոչինչ։ Կամ Նիկոլի բլոգերներ, խոսում եք խոսքի արժեքից։ Չեմ ուզում հումորի վերածեմ։ Ո՞րն է ձեր խոսքի արժեքը։ Դուք ասում եք Գարեգին Բ վեհափառի խոսքը արժեք չունի, չէ՞։ Ես էլ ասում եմ մոտիկ եք անում։ Բացատրեմ, բացատրեմ հիմնավոր։ Ձեր վարչապետ Նիկոլ Փաշինյանը իրա ոչ խոսույթը եղել է դատարկաբանություն։ Եթե դուք խոսում եք, որ կաթողիկոսը հլնում է, չգիտեմ, կարգալույծ անում էս ինչ հոգևորականի, հիմա արեք վերհիշենք ձեր Նիկոլ Փաշինյանի խոսույթը։ Եթե, ցիտում եմ Ենոք Ավանցի մեր հեմոֆրոդիտին, եթե ժողովուրդը որոշի, որ ես մեղավոր եմ, ես կգնամ կկանգնեմ գնդակահարության պատի տակ։ Էդի ով ասե, ապրեք։ Մեր անկոտրելի Փաշինյան Նիկոլը։ Հիմի հարց։ Նիկոլ Փաշինյանի ու ձեր մտածելակերպով Հայաստանի ազգաբնակչության կամ աշխարհում ապրող հայերի կարծիքով, այդ հայերի քանի՞ տոկոսն է գոհ Նիկոլ Փաշինյանից։ Խի չի գնեմ կայնեմ գնդակահարության պատի տակ ձեր Նիկոլ Փաշինյանը։ Խոսում եմ խոսքի արժեքից։ Դուրս է գալի փաստ համար առաջին։ Նիկոլ Փաշինյանը մուտիլով չի գա։ Չէ։ Բայց Գարեգին Բ-ն մուտիլ չի արել։ Գարեգին Բ-ն ասում ու անում է։ Ասում է՝ Օփել Գևորիկ, գնա գարաժ։ Գնաց գարաժ։ Էտա կլուշ կվերցի, մանդիրովկա, ավտո, բանա կսարքի։ Ինքը իրա խադավոն կսարքի Գևորիկը։ Երկրորդ, ձեր վարչապետ Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր խոսքը եղել է սուտ, հիմնված ստի վրա, այսինքն խոսքի արժեքի բացակայություն։ Ինքը ասել է, որ Արցախը պիտի մնա հայկական 21 թվի ընտրության նախաշեմին։ Ընտրությունից հետո Արցախը գնացել ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Եղա՞վ, որ ինքը մուտիլովշիկ համար դվա։ Հա, խոսում եք խոսքի արժեքից դուք։ Արայ, հələ ելեք որպես հայ, շարքային հայ։ Ես ուրիշ բան չեմ ասում, ամպագորգոր ստատուսներ չեմ ասում, չգիտեմ, էտա Արիստոտել եւ Ցիցերոն չեմ ցիտում, հա։ Ես բերում եմ հասարակ օրինակներ։ Ինչ օրինակ բերեմ, որ դուք հասկանաք։ Նախկինների գործոնը դնում ենք մի կողմ։ Սարգսյան Սերժ, Քոչարյան Ռոբերտ։ Ախպեր, մոռցենք այդ, մոռցեք, մի պահ այդ մարդկանց մասին մոռցեք։ Մոռանում ենք, հա, դեբիլանա, մոռանում ենք։ Չկա այդ մարդկանց գործոնը։ Նիկոլ Փաշինյանը, բացի նախկիններն են մեղավոր, իրան որ ասում են թալանը մեզ, ասում են իրանք ավելի շատ էին թալանը, ինչ արե մեր երկրի համար, մի հատ դրական տեղաշարժ կասենք, բացի կոմբիկորմ բերելուց Ղազախստանից։ Հա, օրինակ բերեք էլի, օրինակներ բերեք, որը հիմնված չի նախկիններն են մեղավոր խոսույթի վրա։ Ասեք հասկանամ էլի եղբայր։ Ինչ արե, լավ բան, ինչ արե։ Ձեր հոգեկան հիվանդ Նիկոլ Փաշինյանը, մեծարգո ՔՊ, մեծարգոն չակերտների մեջ, եւ ՔՊ սատարող հեծի տնօրենի պաչպչողներ։ Այտենց ասեմ, էլի քֆուչանը։ Հեծի տնօրենի սիրահարներ, հա։ Կամ պաչիկ ուղարկողներ։ Չեմ կարեմ կուլտուրական խոսամ։ Ձեր Նիկոլ Փաշինյանը իրա ոտից գլուխ, որ խոսում է, սուտ է խոսում։ Ինքը հելնում է թոշակառուին բաց էի բաց քֆուր է անում։ Բայց մեր երկրի ազգաբնակչության որոշակի տոկոսը կազմում են մեր թոշակառուները, ովքեր իրանց սաղ կյանքը աշխատել են, եկե հասել են թոշակի նախաշեմին, հա, հենց ուզում են պետությունից թոշակ ստանան, իրանց կոմունալը մուծեն, գազի փող, գազ, կողս վառում է, լուսի փող, հա, էթան ապտեկա մի հատ ճնշումի դեղ առնեն, որ Նիկոլ Փաշինյանի լայվերը նայելուց իրանց ճնշումը, գանգուղեղային ճնշումը չլինի հասնի 120-90, այտենց էլի, կամ 240, 260։ Նիկոլ Փաշինյանը խնդում է թոշակառուների վրա, բայց դուք ասում եք Նիկոլ Փաշինյանի խոսքը արժեք ունի։ Հիմա հարց, եթե մի երկրի ղեկավար կարա իր երկրի տարեց ազգաբնակչության վրա խնդա, ձեռ առնի, այդ մարդը իրավունք ունի լինի երկրի ղեկավար։ Ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, բոլոր երկրներում տարեցներին, զոհված զինծառայողների ծնողներին հարգանքի տուրք են մատուցում։ Հելնում ասում է, մենք կարանք թոշակ ավելացնենք 10,000 դրամով, բայց չենք ավելացնում, որտեղ թոշակառուն չգիտի ոնց ծախսի այդ գումարը, այսինքն ինքը գիտի, իր երեխաների մայրը։ Հենին ում գլխարկն է Քադաֆի գլխարկով անուլն գիտի, մեր թոշակառուները հեմեն չգիտեն։ դուք եթե խոսում եք ստից, խոսում եք վեհափառի խոսքի մեջ, խոսքի արժեքից, դուք մի հատ անդրադարձ կատարեք ձեր Նիկոլ Փաշինյանին։ Իսկ եթե մի հատ գլոբալ առումով հարց տամ, ընդամենը հասարակ հարց, ընդհանրապես որևէ մեկը կա որպես ֆիզիկական անձ, արժանի է նրան, որ հայ ընտանիքներում հերը չխոսա աղջկա հետ, տղեն չխոսա հոր հետ, ախպերը կռվի ախպոր հետ։ Հա, այտենց բան կա։ Ո՞ր դրա գրած այդ կանոնագիրք, օրենքը ո՞րն է, մի հատ տվեք կարդամ էլի։ Ինչ արել է ձեր Նիկոլ Փաշինյանը։ Ձեր հեցի տնօրենասեր, պարոն Փաշինյան, ես ընտանիքներ գիտեմ, որտեղ ախպերը կռված ախպոր հետ, որտեղ մեկը պաշտպանում է Նիկոլին, այն մյուս եղբայրը փորձում է բացատրել, որ սա ձկնկուլ է, մեր բյուջեն ձկնկուլի պես կուլ է տալի, որ սա թալանում է մեր երկիրը, որ սա կործանել է Արցախը։ Երկու ախպեր չեն խոսում իրար հետ։ Ես գիտեմ ընտանիք, ամենախիստ բարոյական օրենքներով առաջնորդվող ընտանիք, որտեղ հայրը չի խոսում աղջկա հետ։ Դա ի՞նչ է նշանակում, հա՞։ Մեզ որպես ազգ պառակտողը ո՞նց կարա բարենորոգի իմ եկեղեցին։ Կամ դուք ասում եք Նիկոլ Փաշինյանը վերանորոգում է մեր եկեղեցին։ Այսքան վաղ Նիկոլ Փաշինյանի ձեռը բացի սապկվի լապատկից, մեկ էլ թափ-թազա ֆորմից, այն որ ապրիլյան քառօրյան պրծել էր, ինքը գնացել էր, ասում էր՝ ես գնացել եմ պատերազմ։ Պատերազմից հետո խրամատ փորոք, նորմալ է, այդ էլ է տղու համար։ Մի անգամ ձեռը, չէ, չագուճ տեսած կամ, տես ուզում էի խաբեի, բանձիկով չագուճ, այն որ ասում եք՝ տվեք ինձ պողպատե մանդատ, գժի պես։ Նիկոլ Փաշինյանը, որ ասում է՝ ուզում եմ վերանորոգեմ մեր եկեղեցին։ Հա մի հարց։ Օրինակ, այսօրվա իմ վիդեոների մեջ ես սևը սպիտակի վրա հեռախոսի կամերայով ցույց եմ տվել, թե ինչ ժառանգություն ունի մեր եկեղեցիներից մեկը, որը գտնվում է Ռուսաստանի Մոսկվա քաղաքում։ Հասարակ էլեմենտար օրինակ։ Կան այնտեղ նմուշներ, որոնք նկարահանման ենթակա չեն։ Հավատացեք, ես դրանք տեսել եմ։ Դրանք նկարներ են, Այվազովսկու նկարը։ Չի կարելի նկարել, ինձ հուշեցին կողքից։ Դրանք մեր կաթողիկոսների յուղաներկով նկարներն են, որոնք շատ հզոր անհատականություններ են եղել։ Էդ էլ չի կարելի նկարել։ Չի կարելի։ Ու ամենամեծ աբսուրդը գիտեք ո՞րն է հայի համար։ Օտար ազգերը, չէ, տես մի անգամ չասի Գարեգինը լավն է, խոսում եմ, փորձում եմ համեմատական անցկացնել։ Օտար ազգերը մտնելով մեր եկեղեցիներից յուրաքանչյուրը, հա, դա կլինի, օրինակ, ես որ իջնում էի սենց այդ թանգարանի աստիճաններով, երկու հատ մարդ ու կնիկ էին, ռուս էին բարձրանում ընդից, իրար հետ ռուսերեն խոսալով, հա, որտեվ այդ իմ ցույց տված նկարների, չգիտեմ, քանդակների, ամեն ինչի տակ կար գրած տրաֆարետ, որը կա վիդեոների մեջ, այնտեղ գրած է ռուսերեն։ Մարդը կարդում է, մարդը հիացմունք ապրելով, անկախ իր ազգային պատկանելությունից, սկսում է հային նայել մեկ այլ անկյան տակ։ Այսինքն հային նայում, ասում է, ախպեր, էս ազգին, որ եթե ունի սենց պատմամշակութային ժառանգություն, ես ուղղակի եթե չհարգեմ էլ, ապա իրավունք չունեմ նեղացնեմ։ Էս ազգը, էս ժողովուրդը, ով բացեի բաց, թանգարան բաց երկնքի տակ, ազատ մուտք ու ելքով, ցույց է տալի աշխարհին, որ ես ունեմ ժառանգություն, ես ունեմ, չգիտեմ, կրոնական, չգիտեմ, հին գրքեր, ամեն ինչ, որը ցույց է տալի, որ իմ եկեղեցին ունի հազարամյակների պատմություն։ Հա։ Այդքանով հանդերձ, ես այսօր ցույց եմ տվել թանգարանի, որ չխաբեմ, 1/3 մասը։ Ուղղակի ժամանակը չէր հերիքում, որ այդքանը նկարեի։ Չնայած մի մոմենտ հեռախոսի կամերան ֆրցրել եմ, ժողովուրդը տեսել է, ինչքան նկար կար։ Ու ամեն մեկը գրված, նկարագրված, թե որը որտեղ է։ Որպես տարբերակ։ այդքան պատմամշակութային ժառանգություն ունեցող եկեղեցին, որը աշխարհում զբաղեցնում է, ամբողջ աշխարհում իր ուրույն տեղը։ Հա։ Եկեք համեմատեք Նիկոլ Փաշինյանի վարչախմբի կամ հենց նույն Նիկոլ Փաշինյանի հետ։ Այս հարցը ուղղում եմ Նիկոլին, ՔՊ-ին եւ ՔՊ-ի բլոգերներին։ Դուք ինչ եք տվել մեզ, մեզ որպես ազգ, որպես պատմական ժառանգություն, որ եկող սերունդը 50, 40, 30 տարի հետո մեզնից ոչ մեկ չի լինելու, հա։ Եկող սերունդը նայի, ասի, օրինակ, Նիկոլ Փաշինյանի ժամանակաշրջանում եղել է սենց առաջընթաց Հայաստանում, հա, որպես փաստ, փաստավավերագրական իրողություն։ Ինչ պիտի տենա մեր եկող սերունդը։ Այդ հարցը ինքներդ ձեզ տվել եք։ Օրինակ, մի մոմենտ ժամանակից առաջ ընկնելով, ես ուզում եմ իմ ֆանտազիային զոր տամ։ Ես, ասենք, մի մոմենտ սենց ժամանակի մեքենայով տեղափոխվում եմ այն սերնդի ժամանակները, որը պիտի գա վաղը, 20 տարի, 50 տարի հետո։ Ինչ եմ կարդում ես դասագրքերում, ինչ եմ տեսնելու ես համացանցային տիրույթում։ Բացում եմ համացանցը, հա, թերթում եմ։ Ինչ եմ տեսնում։ Մինչև Նիկոլ, խոսքի օրինակ, օբյեկտիվ խոսենք։ Մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, կամ մի քիչ այլ ձևակերպմամբ, Հայաստանում բնակվող հայերը, տեսնելով Բաքվում եւ Սումգայիթում թուրքերի արած ջարդերը, հելան չթողին, որ Արցախում հայը ցեղասպանվի, հա։ Բռունցքները միացին, հելան պայքարեցին, Արցախը մնաց հայկական։ Ազատագրվեց Արցախը 7 բուֆերային գոտիներով։ Դրանից հետո Հայաստանը ունեցավ երկու ղեկավար Լևոնից հետո։ Գրված է, հա, գրված է համացանցի մեջ։ Նրանք թալանչի էին, կոռումպացված էին, իրենց սեփական բիզնեսներն էին հիմնում, բացում, ժողովրդին ուշադրություն չէին դարձնում։ Խոսքը օրինակ, որպես տարբերակ։ Բայց հայ ժողովուրդը ուներ հայկական Արցախ, հա, արյան գնով պահած։ Գալի հասնում ենք Նիկոլ Փաշինյանի ժամանակաշրջան։ Ի՞նչ է գրված լինելու այդ պատմության մեջ, որ դուք այսօր խոսում եք խոսքի արժեքից։ Ի՞նչ է գրված լինելու։ 2018 թվին ժողովուրդը, դժգոհ լինելով նախկին կառավարիչներից, իշխանության բերեց Նիկոլ Փաշինյանին, խաղալով հեղափոխություն, դու տենց էլի, հա, 10 հատ ճենջազավառ, եկան, հասան, այդե նստան գահին։ Ինչ եղավ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին։ Այդ ամենը գրանցվելու է, չէ՞, պատմության մեջ։ Եթե դուք խոսում եք խոսքի արժեքից։ Ինչ է գրանցվելու։ Հա։ Գրված է լինելու՝ բանակ չծառայեց մի հատ բախտախնդիր, խնդիր դեղին մամուլի լրագրող, գնաց կանգնեց Արցախի վերածննդի հրապարակում, գոռաց Արցախը Հայաստան է եւ վերջ, հրահրելով պատերազմ, թքելով բանակցային ողջ գործընթացի վրա։ Սկսվեց պատերազմ։ Գրված է, չէ՞ լինելու։ Մնալու է համացանցի մեջ, գրքերի մեջ։ Հայ ժողովուրդը մեկ միասնական ճակատով փորձեց Արցախը պահել հայկական։ Բայց դրա հետ միաժամանակ գրված է լինելու, որ Նիկոլ Փաշինյանի վարչախումբը, ով պայմանավորված ծախում էր Արցախը, մեր մատաղ սերնդի երեխեքի կյանքի գնով։ Սփյուռքի ուղարկած օգնությունը կարգոյի պատվալներից չէր հանում, չէր ուղարկում Արցախ։ Գրված է չէ՞ լինելու, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ մի զինվորական միավոր չուղարկեց Արցախ։ Գրված է չէ՞ լինելու։ Այդ ամեն ինչը ֆիքսված է լինելու։ Դուք որպես ինչ եք այսօր խոսում խոսքի արժեքից։ Գրված է լինելու, որ պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը հերթական սուտն ասեց, որ Արցախը պիտի մնա հայկական, ինքը պայքարելու է որպես լեգիտիմ վարչապետ, նախկինները թալանել էին բանակը, ինքը չկարողացավ Արցախը պահել, բայց գնացել է փաստացի Պրահայում Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Գրած է լինելու, թե չէ։ Փաստ։ Թղթի տակ դրված է Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը։ Այն որ դուք ձեզ մեջտեղից ճղում եք, ձեր քամակը 6:30 եք անում, ասում եք Ռոբերտն ու Սերժն են հանձնել Արցախը, կա փաստ։ Թղթի տակ ձեր Նիկոլ Փաշինյանի ստորագրությունն է։ Դու խոսում եք խոսքի արժեքից։ Հələ փորձում եմ կուլտուրական, բայց եռում եմ, որ քֆուր անեմ։ Չեմ ուզում քֆուր անեմ։ Փորձեմ խոսեմ գրական, կուլտուրական։ Հետո ինչ ա գրած լինելու։ Նիկոլ Փաշինյանի հրամանով, որը համարվում էր Հայաստանի վարչապետը, ոչ բարով, Եռաբլուր պանթեոնից հայ, ի զարմանս մեզ բոլորիս, հայ ոստիկաններ, ովքեր կրում են Յան ազգանունը, զոհված տղեքի ծնողներին, հայ մայրերին ոտու ձեռից բռնած քաշ տալով տանում էին ոստիկանական մեքենաները։ Ինչ ա հասկանալու սերունդը այդքանը կարդալով։ Թքելու է, ասի, թքեմ ես ձեր ժամանակ ապրած հայերի երեսին։ Ու դուք չեք էլ այդ ոստիկանի ոռն ու բերանը մեկ չեք արել։ Դուք նամուս չեք ունեցել, որ պղծվել է հայ ծնողի, հայ մոր կերպարը։ Ու այդ նոր սերունդը շարունակելու է կարդալ այդ ամեն ինչը։ Նիկոլ Փաշինյանի ներքին հրահանգով և ոմն ուղղահայաց ժպիտի նմանվող աչքերի բացվածքով Ժաննա Անդրեասյանի հրամանով մեր հայկական դպրոցներից հանվել են մեր զոհված տղեքի նկարները, մեր հերոսների նկարները։ Այդ եկող սերունդը, մանավանդ արական սեռը, էլի ա թքելու այդ կարդացածից հետո, ասելու լավ, այդ ժամանակ Հայաստանում նամուս, թասիբ չկար։ Կար, չէ։ Կար, բայց ստատուսի տեսքով։ Կար, բայց մարդկանց խաբում էին։ Ինչով։ Քարոզարշավներով, հա, ընտրությամբ։ Ուղղակի շատ բան կա, որ պետք չի ասել։ Բիզնես պրոյեկտներով, բայց իրանք ընդդիմադիր են։ Իրանք ընդդիմադիր են։ Բիզնես պրոյեկտ։ Ես դրա մասին չեմ խոսա։ Ես ինչ լսում եմ, էդի մնում է իմ մեջ։ Ես որ սկսեմ խոսալ, ձեզ ձեռ չի տա իմ խոսալը։ Ինձ պետք էլ չի խոսամ։ Խի խոսամ որ։ Եթե ես պիտի ձեզ ձեզ ասելով որոշակի հայ մեր հասարակության զանգվածին փորձեմ ապացուցել, որ խաբում են ձեզ, խաբում են բառիս բոլոր իմաստներով, որ չկա իշխանություն ընդդիմություն։ Հա, կա, իրոք իսկական ընդդիմություն կա, որոնք ուզում են Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Այլ ոչ թե ասում են, եկեք Նիկոլ Փաշինյանի հետ փորձենք պայքարել և գնալ ընտրության։ Ինչ ա կարդալու սերունդը, հետը եկող սերունդը, էլ ինչ ա կարդալու։ Իմ ընկերները կարան կոմենտ գրեն, մինչև ես մեծ սիգարետ վառեմ։ Մեր եկող սերունդը կարդալու է, որ այդ ժամանակվա Հայաստանի Հանրապետության վարչապետ հանդիսացող անհատականությունը, ով ինքն իրենից ոչինչ չէր ներկայացնում, ով առաջնորդվում էր ղեկավարների առջև շնիկ, ենթականների առջև առյուծ կարգախոսով, կրելով Չալո մականունը, հա։ Այդ մարդը թքած ունենալով ԶԱԳՍ-ի ինստիտուտի վրա, եկեղեցու պսակադրության ծիսակարգի վրա, անտեսել էր հայեցի նորմալ բարոյական նորմերից դուրս եկող, առաջնորդվող ընտանիք կազմելու կանոնակարգ օրենքները։ Նա ամուսնացած էր, բայց միաժամանակ ամուսնացած չէր։ Հա։ Ու այդքանով հանդերձ այդ մարդը ուզում էր բարեփոխել եկեղեցին։ Գրված է լինել, որ այդ ողորմելու ցնցոտի երեխաների մայրը, չունենալով առաջին տիկնոջ, երկրորդ տիկնոջ, երրորդ տիկնոջ սահմանադրորեն ամրագրված կարգավիճակ, մաքսում էր բյուջեի փողերը։ Մարդկանց հրավիրում էր ճաշկերույթի 1 միլիոն դրամով։ Եկող սերունդը թքելու է այդ կարդալուց հետո։ Ասել է, մենք երկիր ենք ունեցել, թե հասարակած տուն։ Հիմա հասկանում եք խոսքի արժեքը որտեղ է, բարոյական չափանիշը որտեղ է։ Այդ եկող սերունդը կարդալու է նաև, որ Նիկոլ Փաշինյանը, լինելով կյանքի խոսք աղանդավորական շարժման և սորոսական գրանտակեր ընկերության մեծն շահառու կամ օգտատեր, քարկոծել է իմ եկեղեցին, բանտարկել է սրբազանների։ Ինչի հիման վրա։ Խոսքի, ազատ խոսքի հիման վրա, բայց միաժամանակ ինքը հանրության եւ աշխարհի աչքի առաջ գոռացել է, որ ինքը ամենաժողովրդավար վարչապետն է։ Հասկանում եք խոսքի արժեքը որտեղ է։ Ասել մի բան, անել լրիվ հակառակը։ Ու դուք խոսում եք վեհափառի խոսքի արժեքից։ Վեհափառի խոսքը ունի արժեք։ Իսկ շատերը հիմա հարց կտան, նույնը ես եմ այդ հարցը տվել։ Ինչի վեհափառը չի աստիճանազրկում են եպիսկոպոսներին, ովքեր միացել են Նիկոլ Փաշինյանին։ Սենց ասեմ, ավելի հեշտ է, իմ մտածելով, ավելի հեշտ է երևի լեյտենանտին разжаловать անել, պագոնները հանել վրից, քան գեներալին։ Եպիսկոպոս, արքեպիսկոպոսները, ովքեր երդում են տվել Սուրբ Խորանի առաջ, ունեն համարյա գեներալի կամ գնդապետի կարգավիճակ։ Հա, մի նամակով կամ մի հրամանագրով իրանք կարան աստիճանազրկվեն, ոչ մի խնդիր։ Բայց հարցը դրանով չի լուծվում, չէ՞։ Այդ բայց հարցն ունի երկու կողմ։ Ես օրինակ կողմ եմ, որ աստիճանազրկի, կոչումից զրկի։ Ես կողմ եմ։ Բայց ես չեմ տիրապետում այն ողջ ինֆորմացիային, որ ասեմ, որ եկեղեցու կանոնակարգի մեջ, որպես ինստիտուցիոնալ կառույց, կան նման, ասենք, ինչ-որ կետեր, որոնք պիտի պահվի։ Ես չգիտեմ դրանք։ Հետևաբար այդ հարցի շուրջ շատ խորացված տեսակետով չեմ կարա ինչ-որ կարծիք արտահայտել։ Իսկ որ ես չեմ կարա, ես Նիկոլ Փաշինյանի կամ մյուս փաշինյանականների պես ես չեմ կարա հելնեմ գոռամ, վա, ես ամեն ինչ գիտեմ։ Հետո վերջում մեկը ասի, արի դե մի հատ պապայիդ գրկի, կարգին հաղորդման մեջ։ Ասում ես ամեն ինչ գիտեմ։ Դուք խոսում եք խոսքի արժեքից։ Այդ եկող սերունդը կարդալու է ինչ-որ մի հատված կամ նայելու է համացանցում մի հատված, որ հենց այդ նույն ժամանակվա Նիկոլ Փաշինյանի կինը, լավ, ասենք կինը, լավ, այդքան տարի իշ-իշ է արել հետն, երևի, չհաշված այդ in and out դվիժենիները, կանգնել է Սյունիքում, որը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության ողնաշարը, եւ ասել է, որ մենք որպես ազգ ունեցել ենք 11,000 դավաճան։ Եկող սերունդը մառալնի կոտրվելու է այդքանը կարդալով, թե ոգևորվելու է։ Հարց, հասարակ հարց։ Բայց միաժամանակ այդ եկող սերունդը էդի կարդալուց հետո կարդալու է շարունակությունը, որ Նիկոլ Փաշինյանը պատերազմից հետո գոռում էր, որ մեզ դավաճանեցին, դրա համար մենք պարտվեցինք, բայց ինքը դավաճան չդատեց։ Բացարձակ, ոչ մի դավաճան։ Էդ էլ ա չէ փաստ, փաստ։ Հիմա ոնց որ եթե շարժվենք, եթե մեր վեհափառ հայրապետը բոլորիս, աշխարհասփյուռ հայության վեհափառ հայրապետը շարժվեր Նիկոլ Փաշինյանի տրամաբանության շրջանակներում, ապա պիտի ինքը ավելի բարձր կոչումներ տար այն հոգևորականներին, ովքեր ուրացել են իրենց տված երդումը Սուրբ Խորանի առաջ։ Հիմա կասեն, շատերը կասեն, դու հասկացար ինչ ասեցիր։ Հա, հասկացա։ Ով գեներալի կոչումներ տվեց այն զինվորական սպաներին, ովքեր Տաուշի դիրքերից զորքը հետ քաշեցին։ Ապրեք, Նիկոլ Փաշինյանը։ Ինչի՞ Հայաստանի սուվերեն տարածքը զիջելու փոխարեն գեներալի կոչում են ստանում։ Հա։ Այդպես բան որտե՞ղ է գրած։ Հա, մեծարգո հեցի տնօրենի սիրահարներ։ Հələ որ չէ, փորձում եմ քուր չանեմ։ Այսօր բարի եմ։ Մի քիչ։ Կասեք մի հատ։ Էլ եմ ասում, եթե վեհափառը, դուք խոսում եք խոսքի արժեքից։ Լավ, վեհափառը վատն է, բայց եթե վեհափառը համեմատում եմ վեհափառ, մեր եկեղեցու առաջնորդ, եւ Նիկոլ Փաշինյան, Հայաստանի վարչապետ, գործողությունների համեմատականն եմ անցկացնում։ Ինչ է դուս գալի։ Վեհափառ հայրապետը իր հոգատարությամբ առայժմ չի աստիճանազրկում, բայց զգուշացնում, ասում է՝ խելքի եկեք։ Նիկոլ Փաշինյանը մեր ազգային շահերին դավաճանած իր հրամանով մարդկանց գեներալի կոչում է տալի։ Այդքանով հանդերձ, բա ոնց չասեմ, ակտիվ մասնակցեմ ձեր ընտանիքի բազմացմանը։ ովքեր փորձում են Նիկոլ Փաշինյանին ներկայացնել որպես հայրենասեր անձրևաորդ։ Հա՞։ Ասեք, ոչ չասեմ էլ։ Ես շատ դեպքերում հասկանում եմ, որ խոսալն էլ է իզուր, բան բացատրելն էլ է իզուր։ Մարդը պետք է ինքը ունենա սեփական դատողություն։ Ինչ տեսնում է, փորձի սեփական ուղեղով վերլուծել։ Չլսի ոչ Ռոբերտ Քոչարյանին, ոչ Սերժ Սարգսյանին, ոչ Նիկոլ Փաշինյանին, ոչ մեկին չլսի, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանին, ոչ մի բլոգերի, հանրային գործչի չլսի, ախպեր, ինքը փաստացի տենա։ Հայաստանի սուվերեն տարածքից հանձնվել է դիրք, ում հրամանով։ Փաշինյան Նիկոլի կամ Շռան Վաղոյի, նախկին ՊՆ։ Այդ դրանից հետո Հայաստանի գերագույն հրամանատար կոչվածը պատժել է այդ մարդկանց։ Ոչ, խրախուսել է։ Նշանակում է այդ մարդիկ գործել են ում հրամանով։ Գերագույն գժի։ Չէ՞։ Թե սխալ եմ տրամաբանում։ Հա, ձեր տրամաբանությունը մի քիչ ավելի այլ շրջանակներում է։ Դուք ավելի վերին գաղափարների վրա եք, նամանավանդ որ Հայաստանում ազատ վաճառք հանդիսացող նարկոտրաֆիկը ծաղկուն շրջան է ապրում։ Չէ։ Այսօր իմ ընկերներից մեկը գրել է՝ քաքի մեջ ենք։ Անունը չեմ ասի ով է։ Կապ չունի ով է։ Ու նյութը ուղարկել, ես նայել եմ։ Հա, գիտեմ, որ քաքի մեջ ենք։ Բայց կա մի հատ հասարակ օրինակ։ Երբ որ Հայաստանում ապրող որոշակի հանրային, իրենք իրենց հանրային գործչի որակավորում տված մարդիկ ելնում թռնում են սփյուռքահայերի դեմքին, դու Ռուսաստան ես ապրում, դու ճոռոմ խոսացողներ կան, չէ՞, անուններ չնշեմ։ Դու իրավունք չունես, դու ձենդ կդրի, լավ տղա ես, արի Հայաստան ապրի։ Դուք նայելով այդ տեսանյութը կամ կարդալով այդ ստատուսը, ձև եք բռնում, ասում եք, էդի ես չեմ տեսել։ Ելնելով էթիկա և էսթետիկայի կանոններից, ասում եք, լավ, բա որ ես միամիտ մտնեմ, մտե գրեմ, շինեմ քեզ, խոսքի օրինակ, բա որ իմ մորքուրի տղեն տենա, ինչ կմտածի իմ մասին։ Բա խի չեք մտնում, քլնգම්, խի չեք մտնում գրում, արայ ղաղբ, խոսքի օրինակ, ֆրանսիական բառ է, ղաղբալյոն։ Էս ինչ ես գրել։ Էս ում հասցեին ես գրել։ Բան չէիր պատերազմի ժամանակ մի բռունցք լինելով ուրախությամբ ընդունում Սփյուռքի կողմից ուղարկված օգնությունը, հա։ Խի ընդունում։ Հլնեիր չոր-չոր, ասեիր, գնացել ես Հայաստանից, դու երկրի հետ գործ չունես։ Ես իմ ուժերով պահելու եմ և Արցախը, մեզ օգնություն պետք չի։ Որը տենց էլ չհասավ Արցախը։ Բա հլնեիք ասեիք։ Ախի չեք ասել։ Ոչ էն եք անում, ոչ էն եք անում։ Ես չեմ ընդհանրացնում, ընդհանուր չեմ ասում։ Օրինակներ եմ բերեմ ուղղակի։ Ոչ մյուսն եք անում։ Բայց հետո վերջում դուրս է գալի, որ Սփյուռքն է մեղավոր։ Խի հայեր ջան։ Սփյուռքը ինչի մեջ է մեղավոր։ Որ իր հայրենիքից, իր տնից տեղից կտրված օտարի հողի վրա փորձում է մնալ հայ, դրա մեջ է մեղավոր Սփյուռքը։ Հա։ Սփյուռքը մեղավոր է նրա համար, որ օտար ազգերի մեջ ապրելով, համախառն ներքին արդյունքի մեջ, այդ անդունդի մեջ, այդ, չգիտեմ, էլի, քաոսի մեջ ապրելով, փորձում է իր ինքնությունը չկորցնի։ Հա։ Սփյուռքը ինչով է մեղավոր, որ ռուսական հողի վրա եկեղեցում օտար ազգերին իր պատմամշակութային եկեղեցու ժառանգությունը ներկայացնում է, որ հպարտանա, բայց դուք ալարամ եք տնից դուրս գաք, որ եթե կասեք, Նիկոլ, էսում եկեղեցու վրա ես հարձակվել։ Այ շինեմ քեզ։ Էդի շինանա երգից այդ բառը, էդի քրուչի։ Խի։ Գիտեք խի։ Ու մարդիկ հիմնականում, երկրորդ աբսուրդը, Նիկոլի բլոգերա-պուպուլիկները խոսում են հավատքից, որ Նիկոլը վերականգնում է մեր մեջ հավատքը։ Ոչ, ձեր Նիկոլը, ձեր պաշտած Նիկոլը, հայի մեջ, չեմ ասում իմ մեջ, հայի մեջ կոտրել է հավատը առ իշխանություն։ Գիտեք, հիշեք 18 թիվը։ Ինչ խոստումներով, ինչ այն երգեր էր, ձուն էիք բերեմ Կամազով, հա։ Ես իմ ինչ եք, հրավառություն, պզիկներ, ֆզիկներ։ Հիշում եք։ Դուք ուրախացել եք, որ ազատվեցիք Սերժ Սարգսյանից։ Ճիշտ է, որը բռնավոր էր։ Հələ ես էլ եմ ասում, բռնավոր էր, հա։ Բռնավոր էր Սերժ Սարգսյանը։ Բայց ում բերեցիք փոխարենը։ Մեկին ով հանձնեց Արցախ, մեկին ով ձեր տան մեջ գցեց կռիվ։ Հերու տղա չեն խոսում։ Երկու ախպեր արդեն քանի տարի իրար հետ չեն խոսում։ Այդ թվում նաև ես ունեմ այտենց խնդիր։ Կնիկը մարդու հետ չի խոսում, մարդը կնգա հետ չի խոսում։ Առանց գիտակցելու, լավ այ ախպեր, հա էլի հայ ենք, մի երկրի բնակիչ ենք, բայց մեր անձնական ազգային ինքնասիրությունը ինչ կապ ունի ոմն Ենոքավանցի գժի հետ, որը ամեն օր ապականում է այդ ինքնասիրությունը։ Այդ հարցը խի՞ չեք տալ ինքներդ ձեզ, մինչև խռովելը ձեր աղջկանից, ձեր տղուց, ձեր հորից, ձեր մամայից, հա, ձեր տատիկից, որը առանց խոսքի հասկանալու որպես տարեց մարդ, սիրում է Նիկոլին։ Հետո այդ եկող սերունդը կարդալու է, նայելու է կամ կարդալու է, որ Հայաստանն ունեցել է մի հատ վարչապետ, որը ի տարբերություն շատ ու շատ ղեկավարների, պետք է ասեմ այդ բառը, այցելել է Եռաբլուր պանթեոն, ժողովրդի ճնշող մեծամասնության մասնությանը ի հակառակ, ովքեր կանգնած էին Եռաբլուրում եւ գոռում էին. «Առաջ չգաս, բոզի տղա»։ Էդի փաստ է, էդի կա։ Դուք փաստերը չեք կարող աղավաղեք։ Էդ եկող սերունդը կարդալու է, որ Հայաստան ունեցել է ղեկավար, ով շրջապատված լինելով ԱՀՑ աշխատակիցներով, բայց ինքը իր էությամբ լինելով ոչ էլ չէ, անիծ, այն պստիկ անիծները որ լմեն է, մեր գնջի Նիկոլ Փաշինյանի մազերի մեջ որ լմա։ Այցելել է Սյունիք ռուպրը ձեռը, դեմ առ դեմ հայ քաղաքացին ասել է. «Ողջույն, բոզի տղա, ձեր Նիկոլ Փաշինյանը ձեն չի հանում»։ Ու հետո, երբ որ կարդալու է, որ Նիկոլ Փաշինյանի աջակիցները խոսում են ինքնասիրությունից, կաթողիկոսի խոսքի կշիռ չունենալուց, խնդալու է ձեր վրան։ Ասել է. «Արա լավ, էս աստիճան անասուն, սրանք չեն նայում իրականությանը բաց աչքերով»։ Հա։ Լավ, ես չեմ ասում, ես չեմ փորձում ինչ-որ խաղաղության աղավնու դեր տանեմ։ Ցանկացած հայ, ով այսօր խնդիր ունի իր հարազատի հետ, հələ մի հատ ինքներդ ձեզ հարց տվեք։ Նիկոլն այդքան կա, որ դու խռով պահես քո հարազատի հետ։ Չէ, իր քաշով մեկ ոսկինի չէ։ Բայց Նիկոլային անհատականությունն է, Նիկոլայը։ Նայր, պարոն Ճենջը, էլի, քնձխի հետ եմ, ով կոտրեց, էլ եմ կրկնում, հավատը առ իշխանություն։ Որ ժողովուրդը մտածեց, որ ինքը Սերժ մերժելով կարա լավ ապրի, բայց Եռաբլուրից տուն չի գալի։ Ու երբ որ խոսում ենք ազգային մենթալիտետից, երբ որ խոսում ենք ազգային ինքնասիրությունից, օրինակ, ես շատ եմ, իմ վրա շատ ազդեն դեպքը, որ ազգությամբ հայը կարա մտնի Եռաբլուր եւ խնկաման գողանա։ Ես էդի ամենավերջի պղծությունն է, որը կարա հայը անի, որ կարա մտնի նայելով կամ չնայելով այդքան տղեկի աչքերի մեջ, խնկաման գողանա, ծաղիկ գողանա։ Չի տեղավորվում իմ մտածելակերպի մեջ ոչ մի ձև։ Որպես ինչ եք գողանում։ հա, հայեր։ Որպես ինչ։ Որ հայը կարա գա կանգնի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տարածքում իբր թե վռնդելու ամենայն հայոց հայրապետին ու գղկա։ Ու կողինը մի հատ չի ասում, լավ, դες լավ չի, մի 100 գրամ էլ քաք էիր։ Կարող ես զուգանես գնացե, բայց թարսես նստե։ Այ բոզի տղա։ Ես չեմ կարող հասկանամ, ոնց կարանք մենք լինենք հազարամյա ժողովուրդ, ունենանք այդքան պատմական ժառանգություն, բայց ոմն Մինետավրոս կամ Մինետավրոսի օֆիսի աշխատող կանգնի լրագրողի դեմ ու ասի՝ քարը պիտի վերցեմ կաթողիկոսի գլուխը ջարդեմ։ Բա փաստորեն մենք էլ ունենք զարգանալու տեղ որպես ազգ, բայց մտածելակերպի առումով։ Ուրիշ առումներով մենք զարգացած ենք։ Մենք Եվրոպայում վխտող թրանսներից շատ թրանսներ ունենք Հայաստանում, թրանս կանայք։ Վերջերս բացվեց Գյոթերի ինստիտուտ։ Մեզ պլավնի անցաք ֆուտալում։ Իմ մոտ էդի լավ է ստացվում։ Լողից լավ եմ ելել։ Կարում ես լավ ունես։ Չէ՞։ Ես կարում եմ։ Չեմ սգում, քաքի պես։ Այ պարոն Փաշինյանն էլ է ձև։ Բա։ Չգիտեմ էլի, ինչ-որ բարձր ամբիոններից կգոռանք մենք ամենաինքնասիրություն ունեցող երկիրն ենք, բայց կառավարության նիստում կարա քննարկվի, եմ կրկնում, որ Հայաստանում պիտի բացվի Գյոթերի ինստիտուտ։ Այսինքն, անշի առանց ինստիտուտ բացել Գյոթերի պակաս կա Հայաստանում։ Հա։ Հաշվառում արեք գոնե։ Գոնե հասկանանք, քանի տոկոսն է ըդորից։ Խի չէ՞ որ։ Կամ ես մի անգամ ասել եմ, մի անգամ էլ կրկնեմ, մեծարգո ճնճուլապաչներ։ Եթե դուք կրկնում եք, որ ձեր Նիկոլ Փաշինյանը սրբադասման ենթակա է, օլիմպիական արջուկի պես, ինքը սուրբ է, ինքը չի պայքարում եկեղեցու դեմ, ինքը պայքարում է Գարեգին Բ-ի դեմ, որը խախտել է կուսակրոնության ուխտը։ Հա, ձեր ասելով։ Լավ։ Դուք ասում եք, որ դուք ճիշտ եք, դրա հետ միաժամանակ պնդում եք, որ դուք հայ հանրության, հայ հասարակության մեջ ունեք շատ մեծ տոկոսայնություն, քանակական առումով, չէ՞։ Քվեարկություն անցկացրեք, մոնիտորինգ, դժվար է, հա։ Վստահում եք արդյոք Նիկոլ Փաշինյանին։ Ձեր խմբերում չէ, որտեղ մեկտեղված, երկտեղված եւ երրակցված փոխկապակցված ֆորմատով գ կամ դոմինի գ ֆորմատով իրար են կպել 7-8 համարի կրծքով եւ քառակուսի հետույքով կանայք եւ տղամարդիկ։ Դրեք ազգային քվեարկություն, թող մասնակցի Սփյուռքը։ Սփյուռքի մեջ էլ կան մարդիկ, ովքեր սիրում են Նիկոլ Փաշինյանին, այդ մարդիկ էլ թող մասնակցեն։ Հասկանանք մենք ազգով, ես ուզում եմ որպես հայ հասկանամ, լավ, այս պահի դրությամբ, մինչև ընտրություն հասնելը, քանի տոկոսն է հավատում Նիկոլ Փաշինյանի, որ ու արդարացնում են քայլերը, որ անում է Նիկոլ Փաշինյանը։ Եթե կգերազանցի 50%-ը, այսինքն հանրային ձևով խոսք եմ տալի, թե մի բառ խոսամ, գետինը մտնեմ։ Կասեմ, ախպեր, ինքս ինձ։ Կասեմ, ուրեմն մեր ժողովուրդը ընտրել է այս ձևաչափը, մեր ազգը։ Վերջ, թեման կփակվի իմ համար։ Դուք շարունակեք ընտրության գնալ, գրել, գրվել, մանդատ կիսել իրար հետ։ Խի չէ որ։ Տեղից Հայաստանում կես մարշրուտկա հայ է մնացել։ Մնացածը հնդիկ են, պարսիկ, արաբ, չգիտեմ էլի, ջուջու ցեղեր։ Բայց ոմն մինետի չեմպիոն ասում է, որ մենք մոնոազգ ենք։ Մոնոազգ։ Եթե մի երկրում հնդիկները կարան գան վարչապետ ընտրեն, մենք մոնո ազգ ենք, շատ մոնո ենք, մոնո չենք, ստերեո ենք նաև։ Բա մեր երգիչներին տեսել ես։ Ունենք բլոգերներ, չէ՞։ Թու-թու-թու լավ ա։ Ոնց որ քֆուր լինի, թու-թու-թու լավ ա։ Ով ինքը իրան պատել ա նակոլկեքով, որին ես դեմ չեմ։ Կուզես ոռի ծակին էլ մուկ նկարի, ինձ ինչ։ Ներկայանում ա Հիսուսի հետևորդ, բայց չիպս ա շպրտում ու դա նկարում ա։ Հեռախոսով աշխարհին ցույց տալով, որ մենք չիպսի մեռած ազգ ենք։ Բայց ինքը Հիսուսի հետևորդ է։ Հա։ Ունենք գեներալներ, Կարեն Շաքարյան։ Փաստացի ունենք, ովքեր Ֆիզուլիի շրջանում դավաճանել են հայ զինվորին, բայց ակնոցները դրել են, стоящий воротникով վեհ են մերժում։ Կարեն Շաքարյան, վեհափառը որ մի հատ մոտիկից ցույց տա, կխաղաս հետը մատով։ Չէ, վախի չէ։ Չէ՞ որ վեհափառը պետք է մտածի, քեզ ցույց տա, թե չէ։ Դու խեիր եկե վեհ մերժում։ Կամ մեր այսօրվա իրականության մեջ մենք ունենք գումարով ծախվող հոգևորականներ։ Էդի ամենամեծ աբսուրդն է։ Որ իմ եկեղեցու հոգևորականը կարա գումարով ծախվի։ Եթե մարդը ծախու տեսակ է, ինքը կարա նաև շատ հանգիստ մեկ այլ գումարի դիմաց դավանափոխ լինի։ Այսօր քրիստոնյա, վաղը մահմեդական։ Օրինակ, ինչ վատ կլինի մեր Նիկոլ Փաշինյանի արձանը ապտեկայում կախվող մոմիկ, ծախվող մոմիկներից Բուդդայի պես սարքենք, դնենք Հանրապետության հրապարակում։ Բուդդա Փաշինյան, ինչ կլինի, որ բուդդիզմը կծաղկի Հայաստանում, խի չէ՞ որ։ Մենք չես մտածում ես բուդդիզմը Հայաստանում տեղ չունի։ Ունի։ Տեսել ես խոզի բուդի ինչ գներ են որտեղ, բուդդիզմը է։ Բա։ Թող ժողովուրդն էլ, հնդիկները այդքան գան, նայեն Նիկոլ Փաշինյանի այդ մոմիկներից արձանին, ասեն Դոմինիկ Գրռ ու անցնեն առաջ։ Մենք էլ ապրենք սամացյոկի տակ։ Մի երկու օր էլ կնայեմ էտա համացանցային տիրույթը։ Ու արդեն կորոշեմ։ Ես ինքս իմ համար։ Այ օրինակ ես օրինակի համար եմ ասում։ Եթե ես փորձեի ինչ-որ քաղաքական ուժի սատարեի, գովքն անեի, յութուբյան հարթակում, որտեղ ես մի լումա, մի դրամ, ամոթից թե սուտ եմ ասում, այսքան ժամանակ մանետիզացիան միացած էլ չի, չեմ աշխատել։ Ես կունենայի 300 հազարից ավել պատպիսչիկ, բայց քանի որ ոչ մեկի գովքը չեմ անում, հետևաբար դուք վիդեոն կիսվելու, տարածելու գերխնդիր չունեք։ Այ որ փորձեմ, ոնց որ մի ժամանակ փորձում էիք առնել ինձ, որ ես խոսամ այն թեմայի շուրջ, որը ձեզ ա ձեռ տալի, բայց չկպավ։ Այդ վաղ պատպիսչիկներս կշատանան։ Վերջում բիրիքով էջս ծախելու եմ Նիկոլ Փաշինյանի վրա։ Երևի, չէ՞։ Բայց մինչև Բուդդայի արձանը չտնամ, չեմ ծախելու էջս։ Երևի այսքան։ Հաջորդ էֆիրը կլինի 69 պլյուս ֆորմատով։ Я так думаю.